Ծանտա պարտիա դա Սալոմե Զուրաբիշուլի Սակարթոլոս գզա 27 մայիսիս ակցիաս ուերթտեպիան, պարտիիս խեմծգոնելթա գանցխադեպիտ ամնաբիջիս մթավարի միզանի արսեբուլի խելի սուպլեպիս ծին ամդակ շիդոբիանի պրոտեստիս գամու� Սանետա պարտիամ խարդամ ճարեպ 27 մայիսես մշույդոբիան ակցիաշի ակտիուրի մոնածիլ էովիսկեն մողուծոտա։ Կիագաշը չիլած է մանիպեստիս տրոս մոսոլդնել պրովակացիազեց իսահուպրա։ Չեն մողուծոտ է սայրտաշորիս � 27 մայիսիս ակցիա Սալոմե Զուրաբիշուլի Սակարթոլոս գզաց ուերթտեպա։ Կախասետուրիձիս տկմիտ պարտիիս միզանի դարսաբիս դղիդան խելի սուպլեպիս արջավնեմպիս գզիտ շեցուա։ Ամիտոմ զգավ շուդոբիան ակցի Կոալիցիա կարտուլի ոցնեմպիս ձևրի մուրման դումբած է 27 մայիս բուրջանած է իվանիշուլիս պոլիտիկուրի ձալեպիս շեսածլո գայրթիան է պազես ավրոպս։ Սախալ խոգրեպիս արմատգենլեպս կալակ բատումիսի Սվիատ զիզիգուրից գմիտ կարտուլի ոցնեմ անեպիս միերի պարտիս մխարդաճանաս մի ես ալմեպա, թումցա ես էրտ կոալիցիաշի գայրթիան էպաս արգուլիս խմոպս։ Սախալխո գրեպիս մի մարդ առայերտխել դապիքսի դա կարտուլի ոցնեմիս Սախալխո գրաբից արմամատ գելեմբի 27 մայիսիս ակցիաստան դակովշիրեպիտ կոմենտար սարակետև են, դումցա ալիաստան ինտերվիվ շիպարտի սերթեց մետ ծավրմա, սոսո ճայջ ուլիան մագանաց խադարում 27 մայիս մթելի Սակարթվոլով ունդաշայի գրիբոս։